1974 թվականի իրադարձություններից հետո այս դրոշը սահմանի ցայգով խորհրդանշում է Թուրքական ծավալապաշտական քաղաքականությունը։ Տարիներ շարունակ Կիպրոսը պայքարում է թուրքական ագրեսիայի դեմ, և ինչպես Արևմտյան Հայաստանի դեպքում, այս հատվածում է շարունակվում ոչնչացվել եկեղեցական կոթողներ ուշակութային արժեքներ։ Շուրջ 5 տարի առաջ տարբեր լրատվամիջոցներ անդրադարձան Կիպրոսի հյուսիսում թուրքական օկուպացիայից գտնվող հայկական Սուրբ Մակար վանքին, որը թուրքերի կողմից վերացվել էր սրճարանին։ Կիպրոսի թուրքական Յենիդուզեն թերնայթ ժամանակ դեղեկացրեց, թե սրճարանը վերացած հայկական եկեղեցու այժմ անտերը ոման դերվիշ Սոնմեզլեր մտադիր է այն վերաձել հյուրանոցի։ Իսկապես նման դեպքեր տեղին ունեցել։ Մեծ այդ զրույցում ասած նախքին քաղաքապետը նկատելով թե նման barbarosություն կատարվել է բազմաթիվ պատմական հուշարձանների նկատմամբ, անկախ դրանց կրոնական կամ մշակութային պատկանելությունից։ Այն հուշարձանները, որոնք գտնվում են մեր տարածքում, իսկ մեր տարածքը դրանցով հարուստ է, դրանք պատկանում են ոչ միայն մեզ։ Այդ տեսանկյունից մենք պետք է պահպանենք դրանք ոչ միայն մեզ համար, ոչ միայն մեր ցերندի, այլ ամբողջ մարդկության համար եւ փոխանցել դրանք ցերندից սերունդ։ Մուստաֆա Աքինջին վստահեցրի, թե իր խորհրդարանական գործնեայության ընթացքում հաջող է հանդես եկեր նման երևույթների քննադատությամբ։ Բարձվում է նրա քննադատության տիրախի դարձել այն որոշումը, որով Կիպրոսի կարպաս թերակղզու վրա երկու բարձր կայան պետք է տեղադրվեր։ Մեկի վրա պետք է ծածանվեր թուրքական Կիպրոսի, մյուսի վրա Թուրքիայի դրոշը։ Որպեսի այդ երկու դրոշները այդտեղ ծածկացան վեին բուլտոզերներով քանդվեց այն տարածքը, որտեղ գտնվում էին 8000 տարվա հնության շինություններ։ Դրանք կլորտտներ էին եւ մշակութային մեծ նշանակություն ունեին։ Այդ ժամանակ ես խորթարանում հանդես եկա քննադատությամբ։ Մենք ժողովրդի եւ համապատասխան մարմինների գիտակցությանը պետք է հասցնենք այն միտքը, որ դրանք մշակութային արժեքներ են եւ ոչ մեն մեզ համար, այլ ողջ մարդկության համար։ Ղարակապետի խոսքով կան նաև մուսուլմանական մշակութային գոթողներ, որոնք կարիք ունեն վերանորոգման։ Հիշեցնելով, որ եվրամիության կողմից հատու գումար է հատկացվում, հյուսիսային Կիպրոսում մշակութային արժեքների պահպանման եւ վերանորոգման համար հետագրկրվել են, թե այդ գումարներից հատկապես քրիստոնեական հուշարձանները վերականգնելու համար։ Նման քալեջ տեղական արվում, բियույուն, բियույուն, սող, իշխանությունների կողմից քիչ են արվում բյուջետային ծախսի միջոցների պատճառով, բայց կենտրոնական իշխանությունների կողմից երբեմն գումարներ հատկացվում են։ Գումարներն հատկացվում են Եվրամիությունն է, նաև Թուրքիան է տալիս, բայց դա հիմնականում տրամադրվում է Օսմանյան կայսրության ժամանակաշրջանի աշխուտային արժեքների վերանորոգման համար։ Օրինակ, գումար չվար Հին Իջևանատունը Թուրքիայի կողմից հատկացված գումարներով է վերանորոգվել։ Նախքին քաղաքապետի խոսքով ծորցեն անոն վերակառանգներ Լառնակայիմ գտն թերակղզում գտնվող Սուրբ Անդրեաս Արաքյալի եկեղեցին վերանորոգելու ուղությամբ Գարնի Մանգասարյան երկիրն այսօր Կիปรոս Նիկոսիա